Ասածը մենք հիմա այս պահին ունենք, որ բոլոր ամիսները 25 ա եղել։ Հունվարի դեպքում ռեկորդը, այսպես ասած, թարմացվեց եւ 26-ի հունվարը լավագույն հունվարն է բոլոր հունվարների մեջ։ Նախորդիվ լավագույն ցուցանիշները եղել են հերթականությամբ 23-ին, 24-ին, 25-ին, այնուհետև 20, 19 եւ այսպես շարունակ։ 179 400 զբոսաշրջիկ հունվար ամսին երբևէ չի եղել Հայաստանում։ Նախորդ լավագույն ցուցանիշը եղել է 20 հազարով պակաս, իսկ անցած տարվա ցուցանիշից մենք 40 հազարով ենք ավել, այսինքն 29% այս հունվարին ավելի շատ զբոսաշրջիկ ենք մենք ունեցել, քան անցած հունվարին։ Շատ լավ։ Այս առումով, հարգելի գործընկերներ, ուզում եմ հաճույքով արձանագրել եւ դա նաեւ աննախադեպ իրադարձություն է, որ մենք անկախությունից ի վեր անընդհատ խոսել ենք եւ դա եղել է մեր մեծագույն պրոբլեմներից մեկը Հայաստանից արտագաղթի պրոբլեմի մասին եւ մեծ հաճույքով ենք արձանագրում, որ 2025 թվականը առաջին տարին է, երբ որ Հայաստանից մեկնած կամ ավելի ճիշտ Հայաստան վերադարձած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թիվը շուրջ 8600-ով ավելին է, քան Հայաստանից մեկնած քաղաքացիների թիվը։